Նախքան նյութին անցնելը կխնդրեմ լայքել եւ բաժանորդագրվել մեր ալիքին։ Այս դիրքերը հանձնողի Ռոբերտ Աբաջյան։ Ռոբերտ Աբաջյանը 2016 թվականի ապրիլի 2-ին դիմագրավել է հակառակորդի մեծականակ ուժերին եւ մարտնչել է մինչեւ վերջին փամփուշտը։ Վաշտի հրամանատարի Արմենակ Ուրֆանյանի զոհվելուց հետո ոտքի վիրավորում ստացած Ռոբերտ Աբաջյանը հրամանատարությունը վերցնում է իր վրա եւ պատնեշի վրայից շարունակում է մարտը։ Նկատելով, որ խրամատում զինամթերքը վերջանում է, զինվորին ուղարկում է փամփուշտ բերելու։ Այդ ընթացքում հակառակորդին հաջողվում է թափանցել դիրք։ Աբաջյանը կողքին մնացած միակ ծառայակցի վիրավորում ստացած գնդացրորդ Անդրանիկ Զոհրաբյանի հետ համառ դիմակայությամբ նահանջում է դեպի դիրքային կացարան։ Արյունահոսությունից շուտով մահանում է Զոհրաբյանը։ Մարտական խորշում դիրքավորվելով Ռոբերտ Աբաջյանը մինչև վերջին փամփուշտը շարունակում է միայնակ կռվել թշնամու մեծաթիվ ուժերի դեմ, միևնույն ժամանակ կապ հաստատելով գումարտակի հրամանատարի հետ եւ վերջինիս կարևոր տեղեկություններ հաղորդելով դիրքում կատարվող դեպքերի մասին։ Նկատելով իրեն մոտեցող թշնամուն, Աբաջյանը վերջին անգամ կապի է դուրս եկել եւ ասել, որ արդեն հատել է իր մոտ մնացած վերջին նռնակը ու պատրաստ սպասում է։ Նկատելով իրեն մոտեցող թշնամուն, Աբաջյանը վերջին անգամ կապի է դուրս եկել եւ ասել, որ արդեն հանել է իր մոտ մնացած վերջին նռնակը ու պատրաստ սպասում է, հենց մոտենան, իր հետ միասին պայթեցնելու է նրանց, որ չհանձնվի։ Տեսնելով իրեն մոտեցող հակառակորդին, Աբաջյանը բացված նռնակը թաքցնում է ափի մեջ եւ ձեռքերը վեր բարձրացնում, իբր հանձնվում է։ Թույլ տալով, որ բավականաչափ իրեն մոտենան, նա իր հետ միասին նռնակով պայթեցնում է հակառակորդի մի քանի զինվորի։ Անձնազոհ քայլով Ռոբերտ Աբաջյանը նաև փրկել է թիկունքից օգնության հասած հայկական ուժերի զինվորներին։ Աբաջյանի այս դիրքը հանձնողի մերը արտահայտությունը թևավոր խոսք է դարձել։ Լեռնային Ղարաբաղի պետական սահմանը պաշտպանելիս ցուցաբերած բացառիկ քաջության եւ արիության համար ԼՂՀ ՊԲ-ն Զորամասի 4-րդ հրաձգային վաշտերի 2-րդ հրաձգային դասակի ջոկի հրամանատար կրսեր սերժանտ Ռոբերտ Աբաջյանը հետ մահու պարգևատրվել է Արցախի հերոս ԼՂՀ բարձրագույն կոչմամբ ու ոսկե արծիվ շքանշանով։